Հանրապետության դպրոցների տնօրենների եռափուլ նշանակման ատեստավորման ընթացքում թեկնածուների ներկայացրած զարգացման ծրագրերի մոտ 85%-ը դրական եզրակացություն չի ստանում։ Հարցազրույցի փուլ է հասնում հավակնորդների մոտ 15%-ը, որոնցից 63%-ն էլ չի հաղթահարում հարցազրույցի փուլը։ Նշել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, խորհրդարանի գլխադասային հանձնաժողովում ներկայացնելով 2023-ի գործունեության հաշվետվությունը։ Նախարար Անդրեասյանն ասել է, որ սա այս պահին մեր կրթական համակարգի ախտորոշում է. Բայց մենք նաև նպատակադրվել ենք ոլորտում ներդնել դասընթացների առանձին ծրագիր, որով կօգնենք մեր տնօրեններին և տնօրենների հավակնորդներին ավելի լավ պատրաստվել, ավելի լավ պատկերացնել կրթության կառավարման գործընթացը, որտեվ ակնհայտորեն այն որակը, որն ուզում ենք ապահովել դպրոցում, այս ռեսուրսով չենք կարողանալու անել։ Կրթության ոլորտի պատասխանատուն վստահեցրել է, որ նախարարությունը վերանայել է և նախորդ տարի նոր ընթացակարգով է իրականացրել ուսուցչի տարակարգի մեխանիզմը, որը կապակցվել է ուսուցչի դասավանդման հմտություններով։ Նախորդ տարի արդեն 100-ից ավելի ուսուցիչներ ստացել են նոր մեխանիզմով տարակարգ, այդ թվում առաջին անգամ ամենաբարձր 4-րդ աստիճանի տարակարգ 50% ավելավճարով։ Այսօր արդեն ունենք 400,000-ից մինչև 600,000 դրամ բարձրացություն ստացող ուսուցիչներ, որոնք ավելի քան 220-ն են։ Սեպտեմբերից բարձրացվել է նաև մինչև 100 սովորող ունեցող գյուղական դպրոցների շուրջ 3000 ուսուցիչների բարձրացությունը, ում դրույքաչափը միջինում ավելացել է 71,700 դրամից, հասնելով 115,300 դրամի։ 2023 թվականից արդեն իսկ ամբողջությամբ պետական ֆինանսավորման բոլոր մարզերում իրականացվում է առաջինիս 4-րդ դասարանների 100,000-ից ավելի երեխաների առողջ սննդի ծրագիրը, որը նախարարի համուզմամբ ուղիղ ազդեցություն է ունենում կրթության որակի վրա։ Դպրոցական սնունդ ծրագրի շրջանակներում Հայաստանի փորձը համարվում է ամենահաջող փորձերից մեկը, նշել է նախարարը։ Պետություն մասնավոր համագործակցության արդյունքում 16 դպրոցում ներդրվել է արհեստական բանականության դասընթացը։ Թվարկելով արված աշխատանքները, Ժաննա Անդրեասյանը ընդգծեց. Մեծ ձեռքբերում են համարում նախադպրոցական կրթության ոլորտում արված աշխատանքները, այդ թվում էապես բարելավել է ներառականության ապահովման հնարավորությունները, հստակեցվել է լիցենզավորման գործընթացը։ 2024-ի այս մի քանի ուրեմն ամիսների ընթացքում ունենք իրավիճակ, որ շուրջ 2000 երեխաներ, 19 հաստատություններ, այսպես կոչված ստվերից եկել են դեպի ուրեմն գրանցման դաշտ, ինչը նշանակում է, որ սա շատ կարևոր փոփոխություն էր։ Անդրադառնալով ակադեմիական քաղաք ծրագրին, նախարարը ընդգծեց, ոչինչ տեղի չի ունենում և չի ունենալու փակ դռների հետևում, և եթե բուհական ու գիտական հանրույթի ներկայացուցիչներն ունեն պատկերացումներ ակադեմիական քաղաքի մասին, կարող են ներկայացնել համապատասխան հարթակներում, որտեղ դրանք պարտադիր կլսվեն։ Այս ծրագրի շուրջ հաճախ տեսնում ենք աղմուկ և չենք տեսնում աշխատանք։ Մենք աշխատում ենք այս ծրագրի շուրջ և հրավիրում ենք մեր հանույթի մասնակիցներին դառնալ այդ աշխատանքի մասնակիցը։ Մի կողմ դնենք էմոցիաները և միացնենք մեր ուղեղը, այնքան ավելի մեծ է հավանականությունը, որ այդ աշխատանքը կունենա արդյունք։ Նախարարը նշեց, մինչև հունիս պատրաստ կլինի ակադեմիական քաղաքի հատակագիծը, լրջագույնս մշակվում է դեպի ակադեմիական քաղաք տանող ճանապարհային քարտեզը։ Քանի որ մենք խոսում ենք շատ մեծ թվով մարդկանց մասին, այդտեղ մի ձևով չի տրանսպորտը պլանավորվում, մի քանի եղանակներով է ապահովելու տրանսպորտային հասանելիությունը, երկաթուղին, մետրոն, տրամվայ է պլանավորվում։ Տարբեր երկրներում նմանատիպ նախագծերի իրականացման փորձը ցույց է տալիս, որ հաջողության ամենամեծ գրավականը տրանսպորտային հասանելիությունն է, և հենց դա է պատճառը, որ քննարկվում են բոլոր հնարավոր տարբերակները այն հասանելի դարձնել ոչ թե միայն մեկ տեղից և մեկ տարբերակով, այլ քաղաքի տարբեր անկյուններից ու տարբեր տրանսպորտային միջոցներով։ Քննարկումների ավարտին կհաջորդի տեխնիկատնտեսական հետազոտությունը։ Լիլի Դանելյան, Լուրեր։